të rëqej më të koftë uri majt ne hartu desne i ajna harun garo do vjesan un vora men mi karun qëre Վեր տարեսկզբին Երևանաբնակ ծնողներին հայոց բանակի կազմավորման տարեդարձի արդիվ իրենց զինծառայող որդիներին տեսակության ճանապարհելիս Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը վերջիններիս խոստացավ, որ նման ակցիաները շարունակական են լինելու։ Շնորհավորում եմ բոլորիդ բանակի օրվա կապակցությամբ, ես ձեզ բարի ճանապարհ եմ մաղթում, որ գնաք հասնեք ձեր երեխաներին։ Բարի ճանապարհ, լավ եղեք, նման նախաձեռնությունները մենք տարին մի քանի անգամ ունենալու ենք։ Այդ մասով անհոգ եղեք։ Էլի առիթ կլինի նրան պայմանները։ Եվ ահա ինչպես եւ խոստացել էր քաղաքապետը, հերթական այցելությունն է կազմակերպել զորամասեր։ Օգոստոսի 9-ի ուշ երեկոյան քաղաքապետարանի վարչական շենքի հարակից տարածքից Երևանաբնակ ավելի քան 670 ժամկետային զինծառայողների ծնողներ մեկնել են Տավուշի, Սյունիքի մարզերի, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր զորամասերում ծառայող իրենց որդիներին տեսակցության։ Այս անգամ էլ ծնողներին քաղաքապետն անձամբ էր ճանապարհում։ Քաղաքապետարանի մի մեծ թիմ արդեն գտնվում են զորամասերում, գտնվում են մարզերում եւ հարավային դարպասում են գտնվում Հայաստանի, սպասում են մեր ծնողներին, որ արդեն այդ հանդիպումները կազմակերպեն զորամասերում։ Ովքեր մեղրիում են ծառայում։ Կարող ենք առաջ գնալ ու մեզ հասցնեք մեղրի, թե ոչ։ Երեխաներին եմ բերելու համապատասխան տեղ, որ դու կարողանաք տենալ։ Սա առաջի անգամ չի, մենք այս փորձում ենք, փորձել ենք, որ ոչ մի ծնող այնպես չլինի, որ հանկարծ հասնի այնտեղ իր երեխային չտեղ։ Սահմանամերձ հատվածներից մեր զինվորներին դիչացնեն, այնտեղ հրամանատարության կազմի հետ պայմանավորվել ենք, որ արդեն ինչ ասենք, կարողանանք տեսնել։ Ձեզ համենայն դեպս բարի մաղթանքներ ենք, միշտ նայում կանգնած մնանք։ Շարասյան անվտանգությունն ապահովելու համար ճանապարհի ողջ երկայնքով այն ուղեկցել է ճանապարհային ոստիկանությունը։ Բոլոր ավտոբուսներում ծնողներին նաև բժիշկներ են ուղեկցել։ Ծնողներին հերթական անգամ հնարավորություններ են ձեռվել ոչ միայն տեսակցելու իրենց ավակներին, այլև տեղում անձամբ ծանոթանալու նրանց ծառայության պայմաններին։ Վաղ առավոտից բոլոր զորամասերը հանդիսավորությամբ դիմավորեցին ծնողներին, ովքեր կարոտե չզսպելով շտապեցին գրկել շարահրապարակում հանդիսավոր տողանի շարված իրենց զավակներին։ Գրկախառնություն, համբույրներ ու արցունքներ, ուրախության արցունքներ։ Այսպիսի տեսարան էր ծնողների այցելած բոլոր զորամասերում՝ Ստեփանակերտում, Մարտակերտում, Ադրուտում, Սիսյանում, Գորիսում, Կապանում, Տավուշի զորամասերում։ Հուզմունք, նաև շնորհակալանքի խոսքեր։ Շատ գոհ եմ, շատ ուրախ եմ։ Ոնց են ասում, կազմակերպիչներից, Տարոն Մարգարյանից, որ կազմակերպելա եւ վերջում ժամը 12-ին մեզ բարի ճանապարհ մաղթեց։ Նա այդքան ուշացավ, որպեսզի մեզ բարի ճանապարհ մաղթի։ Շնորհակալ ենք բոլորիս, մեր երեխան արդեն կողպելա, իսկական տղամարդ ա դառել, իմ պահաս թորնիկն ա։ Շատ շնորհակալ ենք, որ սա կազմակերպեցին, իրոք ծնողների համար սա շատ մեծ բան էր։ Եվ երեխաների համար, մեր զինվորների համար, եւ ոչ միայն անձամբ մեր, ով որ ծնողներ եկել էին, բոլոր զինվորների համար, փառք Աստծո, որ կապույտ երկինք է եւ թող միշտ այսպես լինի, թող մեր երեխաները ծառայեն։ Բավական ժամանակա չենք տեսել, փասոյն տարի 3 ամիս չենք տեսել, հիմա եկանք, տեսանք։ Քաղաքապետության շնորհակալություն, ինչ ասենք, որ ցես բաներ շուտ կազմակերպի, բոլորն էլ գան իրանց երեխեքին տենան, ուրախանան։ Մեր զինվորներն էլ որ առողջ ծառայեն, դուխները տեղ լինի, միշտ ծառայեն, չէ՞։ Շատ եմ ուրախաց եմ երեխային տեսնելը, շատ շնորհակալ եմ Տարոն Մարգարյանց, որ կազմակերպեցիս։ Շատ գոհ շնորհակալ եմ քաղաքապետից, պաշտպանության նախարարությունը, շատ լավ են կազմակերպել, երկրորդ անգամ է գալիս, եմ շատ գոհ եմ, երեխաներին լավ եմ տեսնում, ծառայությունը հոգաչափ գոհ եմ։ Երկրորդ անգամ եմ գալիս, շնորհակալ եմ մեր քաղաքապետին, որ դիմում մեզ հնարավորություն անձեռնում, որ գանք մեր երեխաներին տեսնենք։ Ուզում եմ երախտագիտության խոսքս ուղղել քաղաքապետին նմանատիպ միջոցառումներ կազմակերպելու համար, և ասեմ, այս միջոցառումները արդեն ավանդույթ են դարձել, և
Սա նպաստում է բանակի զորացման և կարգավորության բարձրացմանը։ Ծնողների այցելությունը զորամասեր իսկական տոնի էր վերածվել, բնականաբար տոնին վայել համերգային ծրագրով։ Դրական վարքով և ծառայության մեջ աչքի ընկած զինվորների համար անակնկալը միայն ծնողների այցով չէր սահմանափակվել։ Նրանցից 67-ը հանդիսավոր պայմաններում պարգևատրվեցին Երևանի քաղաքապետի շնորհակալագրերով, իսկ զորամասերը, որտեղ ծառայում են տղաները, արժեքավոր նվերներով։ Փոխադարձ հուշանվերներ ստացավ նաև Երևանի քաղաքապետարանը։ Հանդիսավոր արարողությունից հետո ծնողները հնարավորություն ունեցան շրջել զորամասերում, ծանոթանալ իրենց զավակների ծառայության պայմաններին, լինել զինվորական ճաշարանում ու նաև ճաշել իրենց զավակների հետ։ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությունը սահմանը պահող մեր զինվորին հնարավորություն տվեց մի քիչ կարոտն առնել ծնողներից ու ճաշակել աշխարհի ամենահամեղ ուտեստները՝ մայրիկի պատրաստածը։ Իսկ ծնողները, հիացած իրենց արդեն առնականացած զավակներով, հանգիստ խղճով տուն վերադարձան համոզված, որ նմանատիպ անակնկալ քաղաքապետարանն էլի է պարգևելու։